Իր արչև դրված խնդիրները բարձր մակարդակով կատարելով հայկական խաղաղապահ զորախումբն արժանացել է Միացյալ Խաղաղապահ Ուժերի Հրամանատարության բարձր գնահատականին։ Հունվարի 5-ի երեկոյան զորախումբը խնդիր ստացավ Ղազախստան մեկտելու նպատակով։ Զորախմբի հրամանատարությունը վստահվեց փոխգնդապետ Տարոն Քոչարյանին։ Անմիջապես լուծվեցին ապահովման բոլոր խնդիրները՝ հանդերձանք, սպառազինություն, տեխնիկական միջոցներ, և զորախումբը հունվարի 6-ի առավոտյան մեկնեց Ղազախստան։ Երկրից դուրս նման առաջադրանք առաջ ենք մեր վաշտը կատարում, բայց ընդհանրապես ոչ մի կաշկանդվածություն կամ նմանատիպ հարցեր չի եղել անձնակազմից ոչ մեկի կողմից։ Ստացել ենք առաջադրանքը, պատրաստվել ենք մեկ օրվա մեջ, մեկ գիշերվա մեջ եւ առավոտ մեկնել խնդիրը կատարելու։ Ղազախստանում հայկական զորախումբը ընդգրկվեց Միացյալ Խաղաղապահ Ուժերի կազմում ու սկսեց իրականացնել իր առջև դրված մարտական խնդիրները՝ երկու ռազմավարական նշանակության օբյեկտների պահպանությունն ու պաշտպանության կազմակերպումը։ Ստրատեգիական օբյեկտները դրանք հացի գործարաններ Ալմաաթա քաղաքի եւ Ջրմուղը քաղաքային։ Եվ երկու տարածքներն էլ նախորոք հունվարի 10-ին խաղաղապահ զորախմբի հրամանատարության կողմից անցկացվեցին տեղազննումներ, կատարվեցին հաշվարկներ օբյեկտների պահպանության և պաշտպանության համար, կազմվեցին պլաններ, որը ներկայացվեց խաղաղապահ ուժերի հրամանատար գեներալ գնդապետ Անդրեյ Նիկոլայևիչ Սերդյուկովի հաստատմանը, և նրա հաստատումից հետո խաղաղապահ զորախումբը պահպանության և պաշտպանության տակ վերցրեց նշված երկու օբյեկտները և սկսեց ծառայություն իրականացնել նշված հատվածներում։ Փոխգնդապետ Քոչարյանը նշում է, որ զորախմբում ներգրավված զինծառայողների մեծ մասն ունի մարտական գործողություններին մասնակցելու փորձ։ Այսօր էլ գումարտակը մարտական հերթապահություն է իրականացնում Հայաստանի Հանրապետության սահմաններին։ Նրանց համար այս առաքելությունը թեև նորություն էր, բայց բարդ չէր։ Ծայրահեղ իրավիճակներում չեն հայտնվել, զինված խմբավորումների կողմից սադրանքներ չեն նկատել։ Ընդհանուր մեր ժամանման պահին քաղաքում դեռ մարտեր էին ընթանում, տարբեր հատվածներում ընթանում էին մաքրման աշխատանքներ, բայց հայկական զորախմբին առաջադրվել են միմիայն օբյեկտների պահպանության և պաշտպանության խնդիր։ Այսինքն հայկական զորախումբը ընդհանրապես ոչ մի մարտական գործողությունների մեջ չի ընդգրկվել։ Ղազախստանում հայկական խաղաղապահ զորախմբի առաքելությունը նպաստեց քաղաքում հացի սղության խնդրի կարգավորմանը։ Անկարգությունների հետևանքով առաջացած խնդիրը շարունակվեց 2 օր։ Գործարանը դադարեցրել էր գործունեությունը։ Հացի սպասող քաղաքացիների հերթեր էին գոյացել, հացն էլ թանկացել էր մի քանի անգամ։ Այնինչ գործարանը կարող էր կերակրել 2 միլիոն բնակչություն ունեցող քաղաքը։ Հայ խաղաղապահների գործողությունները բարձր գնահատեցին թե Ղազախստանում, թե այլ երկրներում, և առհասարակ հապկի առաքելությունը հաջողված համարեցին։ Վերաբերմունքը հիմնական նորմալ էին, անգամ իրանք էին շնորհակալություն հայտնում մեր ներկա գտնվելով, մեր կատարած աշխատանքից քաղաքացիները, թե մնացած աշխատողները։ Մոտենում էին, հարցում էին, որ երկիրն է, և շնորհակալությունը հայտնում իրենց աջակցելու համար։ Մենք զինվորականներ ենք, մենք կատարում ենք մեր առջև դրված մարտական խնդիրները, իսկ դա մեզ համար մարտական խնդիր էր մեր վերադաս հրամանատարության կողմից դրված։ Ինձ թվում է, ամբողջ զինված ուժերը պատրաստ են իրենց հրամանատարի տված խնդիրները կատարեն, թե Հայաստանի տարածքում, թե Հայաստանի տարածքից դուրս։ Հունվարի 14-ին Ղազախստանում ՀՊԿ հավաքական խաղաղապահ ուժերի կազմում առաքելությունն ավարտած հայկական ստորաբաժանումը 100 զինծառայողներով վերադարձավ Հայաստան։ Զավեն Մաթևոսյան, Արամ Սիմոնյան, Զինուժ։